ակնկալիքով դիմեցիք Սահմանադրական դատարան, դատարան, որտեղ հիմնականում Քաղաքացիական պայմանագիր կուսակցության նշանակած կադրերն են։ Մենք հայտարարել ենք, որ ամսի 8-ից սկսած, որ նախ եւ առաջ չենք ընդունում ընտրության արդյունքները եւ հետամուտ ենք լինելու իրավական ճանապարհով ամբողջ գործիքակազմը օգտագործելուն եւ ըստ այդմ քայլեր ձեռնարկել ենք։ Նախ դիմեցինք վերահաշվարկի համար ամբողջ Երևան քաղաքում եւ նաեւ որոշ մարզային ընտրատարածքային ընտրական հանձնաժողովներ։ Այնուհետեւ դիմում ներկայացրեցինք Կենտրոնական ընտրական հանձնաժողով Ազգային ժողովի հունիսի 7-ի ընտրությունների արդյունքներն անվավեր ճանաչելու եւ վերաքվեարկություն նշանակելու խնդրանքով։ Դուք հավանաբար ներկայ եք եղել այդ նիստին, ուղղակի մեղմ ասած խայտառակություն էր, իրավական տեսանկյունից ոչ մի կարգ չէր պահպանվում, միջնորդությունները նորմալ քննության առարկա չէին դառնում եւ հաջորդ փուլը դատական ճանապարհն էր։ Մի քանի օր առաջ հայց էինք ներկայացել վարչական դատարան, որով վիճարկում ենք հունիսի 14-ի Կենտրոնական ընտրական հանձնաժողովի ընդունած որոշումներից մեկը, ինչպես գիտեք, երկու որոշում էր ընդունել հանձնաժողովը, դրանցից մեկը վարչական դատարան ենք բողոքարկել եւ այսօր արդեն մուտքագրեցինք դիմումը Սահմանադրական դատարան, որով վիճարկում ենք ընտրությունների ամփոփումը։ Անվավեր ճանաչել Ազգային ժողովի ընտրությունները։ Երկրորդ փուլ նշանակել, թե միայն անվավեր ճանաչել։ Չէ, այս պահին անվավեր ճանաչելու պահանջ ենք, խնդրանք ենք ներկայացրել Սահմանադրական դատարանին։ Մեր համոզմամբ այն խախտումները, որոնք առկա են եղել եւ ընտրություն քվեարկության օրը եւ ամբողջ նախընտրական քարոզարշավի ընթացքում, կումուլյատիվ ազդել են ընտրողների ազատ կամքի արտահայտման վրա եւ չի պահպանվել ընտրությունների հավասարության սկզբունքը։ Ինչ եք դրել, ինչ փաստեր եք դրել, փաստարկներ եք դրել, որովհետեւ դուք տեղյակ եք, որ իշխանությունը ընդդիմությանն է մեղադրում ընտրախախտումներով ընտրվելու, հատկապես ընտրակաշառքն են շեշտում։ Դուք, օրինակ, եթե ասում եք, որ ընտրությունները չեն անցել այնպես, որ համապատասխանեն, հա, լեգիտիմ լինեն, եւ վիճարկման հիմա դիմում եք ներկայացրել, դուք ինչ փաստարկ եք բերում, օրինակ, որը կարող է Սահմանադրական դատարանին համոզիչ թվալ։ Շատ են ապացույցները, մի քանի խմբի կարող եմ առանձնացնել։ Ամենաակնառու խախտումը վարչական ռեսուրսի կիրառումն է եւ ռեպրեսիվ միջոցների օգտագործումը հենց քարոզարշավի ժամանակահատվածում։ Ճնշումները ոչ միայն քաղաքական ուժերի նկատմամբ, այլ առաջին հերթին հենց ընտրողների եւ ընտրազանգվածի նկատմամբ, այսինքն քաղաքացիների նկատմամբ այնպիսի միջոցների գործադրում, որ նրանք զերծ մնան, օրինակ, կոնկրետ դեպքում Միասնության թևերի հավաքներին ներկայանալուն կամ Միասնության թևեր կուսակցության միջոցառումներին ներկայանալուն։ Երկրորդ բլոկը վերաբերում է նախընտրական հիմնադրամի ֆինանսավորմանը, Քաղաքացիական պայմանագիր կուսակցության եւ նախընտրական հիմնադրամի օրենքով սահմանված շեմը մեր համոզմամբ հատած լինելուն։ Սա կարևոր դրույթ է եւ կարելի է ասել մեր ընտրական պրոցեսներում երբևէ չի բարձրացվել այս հարցը նախկինում։ Կարևոր է այն առումով, որ գործող օրենսդրությունը շեմ է սահմանում, որից ավել կուսակցությունները չեն կարող օգտագործել ֆինանսական միջոցներ նախընտրական պրոցեսի ժամանակ։ Քաղաքացիական պայմանագիրը ամբողջ ծավալով օգտագործել է, կարելի է ասել, այդ միջոցները, 800 միլիոն դրամի հայտարարագիր է ներկայացել, շուրջ 800 միլիոնի, բայց նախընտրական հիմնադրամում չեն ներառվել մի շարք ծախսեր, որոնք փաստացի կատարվել են մեր համոզմամբ, կամ ներկայացվել են ծախսեր, որոնք չեն համապատասխանում իրականությանը, այն ծավալով, որը որ ներկայացված է։ Մենք դրանք եւս բարձրաձայնել ենք ներկայացել ու դրա մասին նաեւ փաստարկված ներկայացրեցինք Կենտրոնական ընտրական հանձնաժողովին, խնդրեցինք փորձագետ ներգրավել ճիշտ հաշվարկներ կատարելու համար, որը մերժվեց մեր միջնորդությամբ։ Ստեփանյանը ասաց, որ իրենք միջնորդելու են, որ որոշ դատավորներ այս քննությանը չմասնակցեն։ Հնարավոր է դուք եւս այդպիսի պահանջ կունենաք։ Նման մոտեցում այս պահին մենք չունենք, դա կախված կլինի նաև դատավարության ընթացքից, նիստերի ընթացքից։ Պարոն Դրմյան, առհասարակ Ված ենք, եկել ենք սահմանադրական այն համոզմամբ, որ չենք տեսնի այն վակխանալիան իրավական, որ տեսանք Կենտրոնական ընտրական հանձնաժողովում, եւ եթե սահմանադրական դատարանը մնա իր բարձունքի վրա, ապա կունենանք իրոք իրավաչափ Վստահություն ունեք սահմանադրական դատարանում։ Որպես իրավաբան եմ ասում եւ սա որպես վերջին չնչին հույս, չեմ կարող նախակալ, կանխակալ կարծիք արտահայտել այս պահին։ Ես հույս ունեմ, իսկ պատմության մեջ, մեր պատմության մեջ եղել են այդպիսի դեպքեր, որ դատարանները առանձին դեպքերում իրապես խիզախություն են ցուցաբերել ամենավճռական պահերին եւ կայացրել են իրավաչափ որոշումներ օրենքի եւ իրավունքի էությունից բխող։ Կարծում եք սա այդ դեպքն է։ Ես ասի հույս ունենք։ հույս ունենք, որ դա իրականություն կդառնա։ Եթե չդառնա, եթե չդառնա, մենք չենք ընդունում ընտրության արդյունքները, եթե չդառնա, ուղղակի Սահմանադրական դատարանը փաստորեն եւս մեկ անգամ կընդգծի, որ մաս է դառնում այն անօրենություններին, որ այսօր կատարվում են Հայաստանի Հանրապետության։ Տեղյակ եք Ուժեղ Հայաստանի լիդերի հայտարարությունից, այսպես համախմբման ընդդիմադիր դաշտում։ Դուք պատրաստվում եք մաս կազմել այդ համախմբմանը ընդհանուր նրա հայտարարած։ Եղել են արդյոք արդեն խորհրդակցություններ կամ հստակ որոշում ունեք։ Ողջունում ենք այդ հայտարարությունը, եթե կլինի արդեն հստակ առաջարկ կոնկրետ քայլեր, ինձ թվում է կլինեն քննարկումներ տարբեր քաղաքական ուժերի հետ, այս պահին մենք չունենք։ Եվս մասնակցելու եք։ Այս պահին մենք չունենք նման առաջարկ, կլինի, կքննարկենք, կհասկանանք։ Դուք այդ առաջարկը ինչպես եք սպասում, որ պետք է լինի։ Ուժերին, որոնք որ համաձայն չեն։ Այս պահին մեր ուժի դիրքորոշումը սա է, երբ որ կունենանք առավել հստակ, գիտեք, հաշվի առնելով նաև նախորդ փորձը նախկինում, թե ինչպես, ինչ, որքան էին լինում այդ հանրահավաքները ու ուր տարան, մենք կարծում ենք, որ պատասխանատվություն ստանձնելու համար որոշակի հստակություն պիտի լինի, երբ որ կլինի այդ, ոչ, երբ որ կլինի այդ առաջարկը, կլինի ավելի դետալային քննարկում, մենք էլ մեր դիրքորոշումը կհայտնենք, բայց ողջունում ենք ընդհանուր առմամբ։ Ինչպես եք սպասում, որ պիտի լինի։ Սամվել Կարապետյանը արդեն իսկ հայտարարություն է արել, սպասում եք, որ պիտի Ես չեմ առաջարկ անողը։ Չէ, նկատի ունեմ, սպասում եք, որ անձամբ պիտի գան միասնության թևերի հետ։ Վստահ եմ, որ բավական քաղաքական փորձ ունեն ուժերը, մեր ընդդիմադիր ուժերը, որ գտնեն ձևաչափը քննարկումներ կազմակերպելու։ Պարոն Դրմյան, նաև այսօր մամուլը գրել էր ձեր թիմի երեխեք ֆինանսական բյուջետային մասով, նշելով, որ օրինակ Արման Թաթոյանը 500 միլիոն դրամի վարկ է վերցրել, որպեսզի այդ նախընտրական ծախսերը կարողանան հոգալ եւ այլն, դրա վերաբերյալ ձեր մեկնաբանությունը։ Մեր ֆինանսները մենք ներկայացրել ենք, մեր ֆինանսական բլոկի մասով ներկայացված են բոլոր հաշվետվություններում, որոնք ուղարկվել են Կենտրոնական ընտրական հանձնաժողով, ավելին դրանք հրապարակված են Կենտրոնական ընտրական հանձնաժողովի կայքում, հրապարակված են ոչ միայն թվերով, այլև բոլոր թվերի տակ դրված են կոնկրետ պայմանագրեր, այնպես որ առավել թափանցիկ ես տեղյակ չեմ, որ ինչ տեղեկության մասին եք դուք խոսում։ Պարոն Գալստյան, հավելելու բան ունեք, մոտեցեք։ Պարոն Դրմյանը ամեն ինչ հանգամանալից ներկայացրեց։ Ես միասնության թևերի, քայլերի եւ անելիքների մասին ձեր պատկերացումը եւ տեսլականը ո՞րն է։ Մենք արդեն հետընտրական շրջանում ենք։ Մեր տեսլականի շրջանակներում արդեն իսկ իրականացնում ենք գործողություններ։ Օրենքով նախատեսված բոլոր միջոցներին դիմում ենք եւ այդ բոլոր միջոցները օգտագործելու ենք։ Բոլոր հնարավորությունները օգտագործելու ենք, իսկ հետագա քայլերը արդեն կքննարկենք դրանց արդյունքների հիման վրա։ Դա է մեր պատկերացումը, սա է մեր մոտեցումը։ Հիմա հաճախ նշում են, որ մի քանի սցենարների հնարավորություն, ըստ անհրաժեշտության նաև փողոցի գեներացիա, հանրային ուժերի գեներացիա փողոցում։ Դուք տեսնում եք դրա հնարավորություն, այդ ռեսուրսը կա այսօր։ Ինչպես նշեցի արդեն, մենք բոլոր իրավաչափ միջոցներով շարունակելու ենք մեր պայքարը։ Այս պահին արդեն ունենք պատկերը եւ մենք գտել ենք, գտնում ենք, որ ընտրությունները անցել են այնպիսի խախտումներով, որոնց արդյունքները մեզ համար ընդունելի չեն։ Իրավիճակը ցույց կտա, թե ինչպիսի արդյունքներ կունենանք Սահմանադրական դատարանում, ինչ պրոցեսներ կզարգանան հետագայում, ըստ այդմ կկայացնենք համապատասխան որոշումներ։ Բերեք այդպիսի մտավարժանք չանենք հիմա, թե ինչ կլինի, ինչպես կանենք, որ պահին ինչի կդիմենք, դա ամենաշնորհակալ գործը չի, բայց մենք բոլոր իրավաչափ միջոցներով շարունակելու ենք մեր պայքարը, մեր գործողությունները։ Այդուհանդերձ չբացառելով նաև իրենց հետ պայքարը։ Չենք բացառում իհարկե։ Իհարկե չենք բացառում եւ իհարկե շատ ողջունելի է, որ տեղի են ունենում պրոցեսներ, համախմբման պրոցեսներ, դրանք ողջունելի են, շատ կառուցողական երևույթներ կարող են առաջիկայում տեղի ունենալ եւ մենք իրականում հետևում ենք ընթացքին, մեր գործողություններն ենք իրականացնում, դուք տեսնում եք մեր գործողությունները թափանցիկ են, անընդհատ ներկայացնում ենք հանրությանը եւ պարբերաբար հաշվետվությամբ ենք հանդես գալիս, թե ինչ ենք մենք անում եւ մեր ընտրողին էլ պահում ենք անընդհատ տեղեկացված։ Պարոն Դրմյան, նախկին վարչապետ Վազգեն Մանուկյանը մասնավորապես Սահմանադրական դատարան դիմելու հետ կապված հայտնել է, որ անիմաստ է, որովհետև կանխատեսելի է, թե ըստ էության Սահմանադրական դատարանը ինչ որոշում է կայացնելու եւ նշել է, որ անիմաստ ժամանակի վատնում է, որովհետև արդեն գիտեն ելքը։ Մենք այդ կարծիքը, իհարկե կարծիքը տեղ ունի գտնելու, բայց մենք այդ կարծիքը չենք կիսում։ Նաև Ընդհանրապես, որ լեգիտիմացնելու եք դրանով ընտրությունների արդյունքները։ Չէ, ընդհանրապես, ցավոք սրտի, տարիների ընթացքում այս իշխանությունը հասել է նրան, որ մարդիկ այդ հույսը կորցնեն, ընդհանրապես որևէ հույս, որևէ իրավական ճանապարհով հարց լուծելու, այսինքն գա այն խոսույթը, որ արդեն ամեն ինչ որոշված է, անիմաստ է այս կամ այն գործողությանը դիմելը, մենք այդ համոզմանը չենք։ Դուք տեսաք Կենտրոնական ընտրական հանձնաժողովի դիմումի քննության ժամանակ ինչ էր կատարվում, ինչպիսի սխալներ թույլ տվեց Կենտրոնական ընտրական հանձնաժողովը, եւ դա եղավ, այո, ընդդիմադիր ուժերի դիմումների քննարկման հետևանքով։ Չլինեին այդ դիմումները, մենք չէինք տեսնի այդ խայտառակությունը։ Դրանով եւս մեկ անգամ ի ցույց է դրվում իշխող ուժի ուղղակի անկարողությունը իսկական պրոֆեսիոնալներ գտնելու ամենակարևորագույն պաշտոններում։ Այդ մոտեցմամբ ենք առաջնորդվում։ Եթե կա թեկուզ փոքր շանս, փոքր հնարավորություն հասնելու հաջողության, մենք 100%-ով այդ շանսը օգտագործելու ենք։ Եթե կարելի է, այդ հարցի հետ կապված, դուք գիտեք, մենք մեծամասամբ մասնագիտությամբ իրավաբաններ ենք, մենք մեր մասնագիտության նկատմամբ հարգանք ունենք։ Եվ հենց այդ հարգանքն է նաև մեզ ստիպում, որպեսզի մենք դիմումներ բերենք եւ դիմենք դատական ատյանների։ Սա կարևոր հանգամանք է։ Եթե մենք դատական ատյանները անտեսում ենք այսօրվանից իսկ եւ հայտարարություններ անում, որ գիտեք ինչ, արդյունքները պետք է լինեն այսպիսին կամ այնպիսին, ի սկզբանե մենք դրանով նաև թիրախավորում ենք դատարաններին։ Բերեք տանք հնարավորություն դատարաններին, որպեսզի դատարանները դրսևորեն դատական ատյաններին բնորոշ եւ առանձնահատուկ այն մոտեցումը, այն արդարադատություն իրականացնելու իրենց հնարավորությունը, հետո եզրակացություններ անենք։ Եթե չանենք այս գործողությունը, բացառված չի, որ վաղը հենց մեզ ասեն, գիտեք ինչ, դուք այս հնարավորությունը ունեիք եւ այդ հնարավորությունից չօգտվեցիք։ Հիմա որտեղ է ճշմարտությունը։ Օգտվել հնարավորությունից, թե բաց թողնել օրենքով ընձեռված հնարավորությունը եւ ինչ որ քաղաքական հղումներ անել։